Մայիսի 30-ին Հայաստանի առաջին հանրապետության եւ Մայիսյան հերոսամարտերի 101-րդ տարեդարձի արդիվ Հայաստանի Դինամո մարզական հասարակական կազմակերպությունը եւ ոստիկանության մարտական եւ ֆիզիկական պատրաստականության բաժինը համատեղ անցկացրին ճանաչիր զենքը՝ «Պաշտպանիր հայրենիքը» կարգախոսով 4-րդ Սպարտակիադան։ Մասնակցում էին Դինամոյի մարզական բռնցքամարտի ազատ ոճի եւ հունահռոմիական ըմբշամարտի, ջուդոյի, սամբոյի եւ սեղանի թենիսի խմբակներից հավաքական թիմեր։ Սպարտակիադան անցկացվեց ինքնաձգի ոչլերի վկանդում հավաքում, պարանի մագլցում, հրաձգություն, ձգումներ պտտաձողին եւ փոխանցումավազք վարժաձևերից։ Եզրափակիչ փուլում ակտիվ պայքարի արդյունքում մրցանակային տեղեր զբաղեցին հունահռոմիական ոճի ինբիշները, ջյուդոիստները եւ բրոնզկամարտիկները։ Լավագույն արդյունքներ արձանագրած ճամբարականները պարգեւատրվեցին համապատասխան դիպլոմներով, մեդալներով եւ գավաթներով։ Սպարտակիադային մասնակցած բոլոր մարզիկներին հանձնվեցին մասնակցության վկայագրեր։